Դպրոցն ավարտող շրջանավարտները սպասում են բուհերի ընդունելության քննություններին, որոնք սարերի հետևում չեն, կմեկնարկեն 3 շաբաթից։ Աշակերտների նախասիրությունները տարբեր են։ Դիմում եմ Երևանի պետական համալսարան միջազգային հարաբերությունների ֆակուլտետ։ Ինչ ես որ հետաքրքրում էր այդ բնագավառը։ ԵՊՀ իրավագիտություն ֆակուլտետ։ Ինչու հենց իրավագիտ։ Քանի որ իրավագիտությունն իմ կյանքի մասնագիտությունն է, հենց մանկուց հակված եմ այդ մասնագիտությանը։ Մանկավարժական համալսարան, հասարակագիտության ֆակուլտետ։ Ինչու։ Ես էլ եմ սիրում այդ օրենքի աշխարհը ոնց որ ու ուզում եմ դառնալ իմ օրեղբոր նման լավ իրավաբան։ Այդուհանդերձ անակնկալներ էլ կան։ Առաջին փուլով ընդունելության միասնական քննություններին մասնակցելու հայտ է ներկայացրել 11,487 դիմորդ, որոնց ոչ փոքր հատվածի մասնագիտական կողմնորոշումը զարմացրել է քննությունները կազմակերպող գնահատման և թեստավորման կենտրոնի աշխատակիցներին։ Փոխտնօրեն Կարո Նասիբյանի խոսքով պահանջված մասնագիտությունների առաջին հնգյակում հայտնվել է սերվիզը, սպասարկում մասնագիտությունը։ Առաջին անգամ սերվիզ մասնագիտությունից այդքան մենք դիմորդներ ունենք։ Այնուամենայնիվ, ըստ Նասիբյանի, դիմորդների նախասիրությունը էապես չի փոխվել։ Էլի IT ոլորտն է։ Թվում է, թե IT ոլորտի դիմորդները երկրորդ տեղ գրավեցին բժշկական համալսարանի բուժական գործ մասնագիտությունից, բայց այդպես չէ, որովհետև այդտեղ մենք ունենք IT ոլորտի տարբեր մասնագիտացումներ, այսինքն այդ IT ոլորտ դիմորդները, այսպես ասած, բաժանվել են տարբեր մասնագիտությունների, այսպես թե այնպես իրենք միշտ առաջինն են եղել։ Այնուհետև գերակայել է, այսինքն նախընտրել են համարում բժական գործը, նախընտրել են իրավագիտությունը, նախընտրել են մեզ համար այս տարի, ինչպես ասաց մեր կոլեգան, սերվիս մասնագիտությունը, որ առաջին հնգյակում է։ Այս ելույթն ավելի շատ նախընտրում է շփում, հաղորդակցություն, համագործակցություն, ենթադրող մասնագիտությունները, բացատրում է կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանը։ Ըստ նրա, սերվիզը ժամանակակից կապիտալիստական ոգուն համապատասխան է։ Երբեմն այդ մասնագիտությունը չի պահանջում, այսպես ասած, ֆունդամենտալ դպրոցական գիտելիք, հա, ասենք, օրինակ, եթե դու մաթեմատիկա բան չես հասկացել, դպրոցին չես կարող բնագիտական ֆակուլտետներ գնալ, կամ եթե պատմություն լավ չես սովորել, հասարակագիտական, այստեղ հնարավոր է ունենալով թույլ հանրակրթական բազա սովորել։ Իմ կարծիքով սա է հիմնական պատճառը։ Փորձագետի խոսքով սպասարկման ոլորտը նախընտրող դիմորդների մեծ թիվը արտացոլում է դպրոցների տված անբավարար որակի կրթությունը։ Այս ֆակուլտետ ընդունվելու համար պետք է հասնել օտար լեզվի քննություն։ Երբ որ երեխաները դպրոցում բազա չեն ձեռք բերում, հա, իրանց այդ գիտական մասնագիտությունները շատ չեն հետաքրքրում։ Եթե դուք նայեք, ասենք հիմա այդ տեսակի բաներն են մոտը, հա, բացի սերվիսից, ասենք մարքեթինգ, PR։ Այս տարի փոխվել է բուհեր ընդունվելու կարգը, եթե նախկինում դիմորդները կարող էին մի քանի նախընտրած մասնագիտություն նշել և նվազման կարգով ընդունվել այն ֆակուլտետ, որի համար միավորները կբավարարեին, ապա այժմ նշվում է մեկ բուհի ընդամենը մեկ մասնագիտություն ու այդ մասնագիտության համար սահմանված առարկաները։ Եթե այդ մասնագիտությամբ ինքը չի ներգրավվել այս կամ այն բուհու, այս կամ այն մասնագիտությամբ, ապա ինքը հնարավորություն ունի իր դրական ստացած միավորներով, եթե առարկաները համընկնում են, գրել նաև 6 բուհի կամ 1 բուհի 6 մասնագիտություններ և մասնակցել լրացուցիչ փուլի մրցույթին։ Ընդունելության միասնական քննությունները կմեկնարկեն հունիսի 8-ին և կավարտվեն հունիսի 25-ին։